Ամերիկյան տեղաշնահանգում շարունակում են պայքարել հարվի փոթորկի պատճառով սկսված ջրհեղեղների դեմ։ Օդերևութաբանները պնդում են, որ արևադարձային այս փոթորիկն ամենահզորն էր վերջին տասնամյակների մեջ և կթուլանա միայն շաբաթվա վերջին։ Աղետի հետևանքով արդեն առնվազն 2 մարդ է զոհվել, հազարավորները տարհանվել։ Նահանգների մեծությամբ 4-րդ քաղաքում, Հյուստոնում, փողոցների մեծ մասը ջրի տակ են անցել, Ջորջ Բուշի անվան օդանավակայանը փակվել է։ Սա իսկական ողբերգություն էր, աղետ, ես բազմաթիվ մարդկանց տեսա ջրի մեջ, շատ դժվարին վիճակում, երախտապարտ եմ փրկարարներին, որոնք ինձ օգնության հասան, որովհետև փոթորիկը քշում տանում էր մեզ, հեծանիվս հասել էր փողոցի մյուս ծայրը, շունս օդում էր, մենք ասես տաշեղ լինեինք, որին քամին այս ու այն կողմ էր տանում։ It was like balloons flying in the air. Սպիտակ տունը հայտարարում է, որ նախագահ Դոնալդ Թրամփը վաղը կայցելի Տեխաս, ուր արտակարգ իրավիճակ է հայտարարված։ Ֆրանսիացիների մեծ մասը չի հավատում, որ նորընտիր առաջնորդ Էմանուել Մակրոնը կարող է բարեփոխել երկիրը։ Համենայն դեպս դա է պնդում այսօր հրապարակված ուսումնասիրությունը։ Ըստ այդմ, ֆրանսիացիների 63%-ը չի վստահում կառավարությանն ու աշխատաշուկայում Էմանուել Մակրոնի ծրագրած փոփոխություններին։ Չնայած այդ հարցումներին ու իր վարկանիշի նվազմանը, երիտասարդ նախագահն այսօր ամառային հանգստից հետո առաջին անգամ հանդիպել է կառավարության անդամներին և հորդորել առաջ գնալ, չանցալով քննադատություններին։ Կարծում եմ լավ եք անցկացրել ամառային հանգիստը և հիմա պատրաստ եք անցնել աշխատանքի, թեև ոմանք վատագույնն են կանխատեսում, սակայն պետք չէ լսել հորատեսներին։ Մենք այստեղ ենք, որպեսզի մեր գործն անենք նպատակադրված և հաստատակամ։ Իսրայելի վարչապետը հայտարարել է, թե Իրանը գործարաններ է հիմնում Սիրիայում և Լիբանանում գերարդիական հրթիրներ արտադրելու և դրանք Իսրայելի դեմ օգտագործելու համար։ Երուսաղեմում ընդունելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին, Նաթանյահուն պնդել է, Իսրայելը դա չի կարող ընդունել, դա անընդունելի պետք է լինի նաև միջազգային համայնքի համար։ Իրանը զբաղված է Սիրիան իր ռազմական հենակետը դարձնելով և ուզում է այդ երկիրը և Լիբանանը դարձնել խրամատ իր նպատակին հասնելու, Իսրայելը ոչնչացնելու համար։ This is something Israel cannot accept. This is something the UN should not accept. Գուտերեշը երեկ է ժամանել տարածաշրջան, ուր Իսրայելի իշխանությունների հետ բանակցելուց բացի հանդիպելու է նաև Պաղեստինի ինքնավարության առաջնորդ Մահմուդ Աբասի հետ, Պաղեստինա-Իսրայելական խնդրի կարգավորումը քննարկելու համար։ Եվրոպական միջնադարի հազարավոր երկրպագուներ հերթական բացօթյա փառատոնն են անցկացնում Սերբիայի 15-րդ դարում կառուցված վանական համալիրներից մեկում, փառաբանելով այդ ժամանակաշրջանի սովորույթներն ու մշակույթը։ So we gather here to show people Մենք փորձում ենք ցույց տալ, ինչպես էին ապրում մարդիկ 14-րդ դարում, ինչպես էին կերակուր պատրաստում, ինչ էին հագնում, ինչպես էին պարում կամ կռվում պատերազմի ժամանակ։ Արդեն 3-րդ տարին անցկացվող այս հավաքին մասնակցում են 17 երկրների ներկայացուցիչներ ու հազարավոր հյուրեր, որոնք կարող են հետևել երբեմնի ասպետական ձեռնամարտերին, միջնադարյան հագուստներ գնել կամ համտեսել ավանդական բաղադրատոմսերով պատրաստված ուտելիքներն ու գարեջուրը։